Արդյոք ձեզ օրախնդիրն է 168 TV-ի եթերում հյուրընկալել եմ Գերագույն խորհրդի եւ ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արտակարգ եւ լիազոր դեսպան Արա Սահակյանին։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մենք հետևեցինք այս օրերին Բերլինում Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին Գերմանիայի կանցլերի հետ համատեղասուլիսում, ապա եւ հայ համայնքի հետ նրա հանդիպմանը հնչեցրած մտքերին, որոնց մեջ հավանաբար ձեզ համար, ինձ համար նորություն չկա։ Բայց մի կարևոր արձանագրում արվում է արդեն բացեի բաց, առանց ավելորդ ձևականությունների կամ ենթատեքստերի։ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը համաձայնել է տարանջատել արցախյան գործընթացը, եթե այդպիսին կա, եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները, ինչը ուղղակիորեն նշանակում է, որ Հայաստանը ամբողջապես հրաժարվում է Արցախից։ Ինքն արդեն ընդունում է, որ Երևանը եւ Բաքուն չեն խոսում Արցախի մասին։ Հիմա հարցը, բայց ինչի մասին են խոսում։ Եթե Երևանը եւ Բաքուն 88-ից ի վեր միշտ խոսել են միայն Արցախի մասին, սա է եղել մեր հիմնախնդիրը։ Պրոբլեմը սա է հայ-ադրբեջանական։ Պրոբլեմը Երևանը չէ, Կոտայքի մարզը չէ, Տավուշը չէ, Ադրբեջանի ընկալմամբ դա է, բայց մեզ համար խնդիրն Արցախն է։ Հիմա մենք Արցախից հրաժարվում ենք, Ստեփանակերտին թողնում ենք Բաքվի երախում, ի՞նչ ենք մենք բանակցում Բաքվի հետ։ Բարև ձեզ։ 1988 թվականին սկսված շարժումը, Արցախյան շարժումը, խորհրդային միության ներսում լուծման տարբերակ ուներ, այն կարող էր լուծվել, որովհետև խորհրդային միության պատմությունը ուներ օրինակներ, որ կարող էր մեկ հանրապետությունից մյուսին ինչ-որ տարածքներ հանձնվեին, բայց արդեն 91-ի դեկտեմբերին այն դարձավ հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, միջազգային կոնֆլիկտ, միջազգային հակամարտություն, եւ իրոք դուք ճիշտ եք, որ հաջորդ տարի արդեն 92 թվականին սկսեց ԵԱԿ զբաղվել այս հակամարտությամբ, բազմաթիվ հանդիպումներ եղան, ի վերջո հանգեցին ավելի աշխատունակ եռանախագահությանը, եւ իրոք ամբողջ ընթացքում, ահա կարելի ասել 92 թվականից մինչև 20 թվականը կամ 20 թվականի գարուն փորձեր կատարվում կողմերի մոտեցումները մերձեցնել, բացառել պատերազմը։ Ահա ուրեմն եկան իշխանության փոքրիկ կարճատև մի խապկանքի շրջան, թե իբր մեր կետից ենք սկսում, թե ուրեմն այնպիսի լուծում պետք է լինի, որ բոլոր կողմերին բավարարի, զրոյական կետից ենք սկսում, այս բոլորի նպատակը, ահա այդ իմ նկարագրած եւ ձեզ հայտնի պատմության մի ամբողջ գրեթե 30-ամյա պատմության ոչնչացումներ, այլասերումը, վարկաբեկումը եւ ոչնչացումը, որը հիման վրա արդեն կատարվում է այս գործը, այսինքն չի եղել խնդիր, խնդիր որպես այդպիսին գոյություն չունի, չի եղել, եւ գոյություն չունի հակամարտություն, կա այնտեղ ապրող կամ դինենք ավելի ազնիվ եւ ասենք այնտեղ դեռևս ապրող մնացած գոյատևող հայերի, ասենք սոցիալական, տնտեսական, մշակութային հավանաբար իրավունքների հարցը, որում դրանով էլ չեն զբաղվում։ Պետք է արձանագրենք, որ 5 տարի առաջ սկսած հեղափոխությունը ինչ նպատակ ուներ իր առջև դրած, հաստատուն քայլերով իրականացնում է։ Եվ եթե փորձենք ավելի լայն նայել, բոլոր գունավոր հեղափոխությունները, մեզ նախորդած, մենք վերջինն ենք, ամենավերջինը Հայաստանն էր արաբական աշխարհից սկսած, հետո Մոլդովա, Հայաստան, բոլորի նպատակը եղել է երկրներում ոչնչացնել ազգային հայրենասիրական ուժերին, հայրենասիրական կառավարությունները ոչնչացնել, այն ուժերին, ովքեր գտնում են, որ ահա այս միաբևեր աշխարհում, այնուամենայնիվ մենք ունենք մեր տեղը, մեր ինքնատիպությունը, թե քաղաքական ուրույն շահերը եւ թե մեր քաղաքակրթական մշակութային կերպարը, ահա ուրեմն այդ մեծ
Շարժումը, որ սկսեց հեղափոխության, ազատության, ժողովրդավարության անվանտակ, կոռուպցիայի դեմ պայքարի, ու տարբեր երկրներում տարբեր շեշտադրումներ են եղել, այս ամբողջի նպատակն էր դարձնել հլու հնազանդ այդ երկրները, այն երկրները, որտեղ ազգային նպատակներ են հետապնդվում. Հայաստանում ազգային նպատակ էր հետապնդվում. Հարևանությամբ այլ երկրի տարածքում կոմպակտ բնակվող հայության քաղաքական ինքնորոշման իրավունքի իրականացում. Այն մեծ պատկերը, որի մասին ես ձեզ ասացի, դա հարկավոր էր միաբևեռ աշխարհին վերջնականապես իր տիրապետությունը հայստատելու համար, պարզապես Ռուսաստանը ոսկորի պես մնաց կոկորդին. Ռուսաստանում նույնպես փորձեր արվեցին ական համակրելի կերպարներով առաջ տանելու այլ ժողովրդավարական, ահա այս ժողովրդավարացման, նորացման այսպիսի մի շրջան. Այ Ռուսաստանում չհաջողվեց. Եթե Ռուսաստանում հաջողվեր, հաջորդը Չինաստանն էր լինելու։ Հիմա պետք է տեսնենք, հասկանանք, թե այս իրավիճակում գոնե Հայաստանի իշխանությունները կկարողանան իրենց մեջ ուժ գտնել, կանգնելու, որովհետև խնդիրը Հայաստանում չի, արմատը Հայաստանում չի, Հայաստանում խամաճիկային կառավարություն է, խամաճիկային, որը կատարում է արևմուտքի դերը և հիմա էլ փորձում է խորացնել այդ հակադրությունը։ Պարոն Սահակյան, դուք ձեր խոսքը սկսեցիք Արցախյան շարժման ակունքների վկայակոչմամբ, եթե Հայաստանը պաշտոնապես հրաժարվում է Արցախի ինքնորոշման իրավունքին զորավիկ լինելուց, այսինքն հրաժարվում է անկախության հռչակագրից, սահմանադրությունից, որը հղում է անում անկախության հռչակագրին, բայց հատկապես անկախության հռչակագիրը իբրև մեր պետության հիմնարար փաստաթուղթ եւ որն ընկած է երրորդ հանրապետության հռչակման հիմքում, ի դերև է ելնում, ոչնչանում է, ել չասած ցեղասպանության միջազգային ճանաչմանը զորակցել է, որից եւս մենք պաշտոնապես հրաժարվել ենք, բայց Արցախի դրվագը շատ ուշագրավ է նրանով, որ եթե Ստեփանակերտն ու Բաքուն երկխոսում են, Երևանն ասում է, ես չեմ միջամտում, եւ որևէ կողմի շահը չեմ ներկայացնում, ավելին Փաշինյանն ու Ալիևը Մյունխենում երկուսն էլ ելնում էին այն կանխավարկածից, որ Արցախը Ադրբեջանի կազմում է լինելու, հերանկարը այդպիսին է, այսինքն այդտեղ իրենք տարակարծություն չունեն, ստացվում է, որ Հայաստանը ինքն իրեն դիրքավորում է իբրև օկուպանտ եւ ագրեսոր, պատերազմը 90-ականներին սկսել է Հայաստանը եւ Հայաստանն է զավթել ուրիշի հողեր, Փաշինյանը նույնիսկ ուղղակիորեն արդեն այս գիծն է սկսում սպասարկել։ Ես դիտավորյալ հիշեցրեցի պատմության իրական, մեր պատմության վերջին շրջանի նորագույն պատմության, Ղարաբաղյան, Արցախյան շարժման ակունքները, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, ցույց տալու համար, որ կեղծիկը, կեղծարարությունը պատմության հենց արմատներից է գալիս, այսինքն մեր շարժումը, այդ պասիոնար սերնդի զոհողությունը, այդ ամբողջը ներկայացվում է որպես ագրեսիա, բայց մյուս կողմից այլ կերպ չէին էլ կարող արդարացնել իրենց, ուրեմն, կողմից այս զիջումները, այս նահանջը, հրաժարումը, ամեն ինչը, ուրացումը, որ բառն ուզենք, հիմա շատ մոդայիկ է դավաճանությունը, բայց սա ուրացում է, սա ազգային շահերի ուրացում է։ Աշխարհում ես հիմա երկրորդ այդպիսի պետություն չեմ կարող հիշել, գուցե մեզ օգնեն, որտեղ կառավարությունը մեթոդաբար արդեն 5 տարի իրականացնում է ուրացման քաղաքականություն։ Չկա։ Եվ ինքն իրեն դարձնում է ագրեսոր ու օկուպանտ։ Այսինքն ինքը գցելու է նախորդների վրա, ինքը չէ, սրանք մենք իմ ու քո են անում, սև ու սպիտակ են անում, ես եւ դուք պիտի վճարենք այդ հսկայական ռեպարացիաները տասնյակ միլիարդավոր դոլարների, որոնց մասին Ադրբեջանն արդեն խոսում է մի քանի շաբաթ առաջ, իրենք հերթական միջազգային արբիտրաժին են դիմել Արցախի 35 հեկերի իբր տասնամյակներ շարունակ ապօրինի շահագործման վնասները փոխհատուցելու պահանջով, եւ Հայաստանը նման գումար չունենալով ինչով պիտի փոխատուցի, եթե ոչ տարածքով։ Ալիևը ուղղակիորեն ակնարկում է, չունեք փող, տվեք մեզ տարածք եւ կամ էլ տվեք երաշխիք, որ 100 հազարավոր ադրբեջանցի փախստականները, այսպես կոչված,
Արևմտյան Ադրբեջան պիտի վերադառնան, այսինքն Հայաստանի Հանրապետություն։ Դուք պաստորեն վկայակոչում եք փաստեր, որոնք ի ցույց են դնում, որ ամենամեծ եւ ամենաազդեցիկ ահազանգը մեր դեռևս քնած շատ հայրենակիցներին Ալիևն է տալիս։ Ալիևը պարզ ասում է, թե մեզ հետ ինչպես է վարվելու։ Մեկ սերունդ, երկու սերունդ, մշտապես, սա շատ մեծ ծրագրի փոքրիկ տարրեր են սրանք։ Այսպիսով, ոչ մի զիջում մեզ չի բերելու խաղաղության։ Մենք արմատական սխալ ենք կատարում, երբ պատերազմների շուրջ բոլորը, երբ պատերազմների շրջանում խոսում ենք խաղաղությունից, պատերազմի ժամանակ պետք է խոսել հաղթանակի մասին, պետք է պայքարել հանուն հաղթանակի։ Ահա ինչ է լինելու մեզ հետ, եթե այս ուղեգիցը, այս քաղաքական ծրագիրը իրականացվի։ Թուրքիան ցանկանում է Ռուսաստանի հնարավոր, իսկ մեզ համար ցանկալի հաղթանակի պայմաններում դառնալ բազմաբևեր աշխարհի բևեռներից մեկը, թուրքական աշխարհի, թուրքալեզու պետությունների, ուրեմն, առաջնորդը։ Եվ նրա ճանապարհը դեպի կենտրոնական Ասիա ու մինչև արևելյան Չինաստան, դեպի ույղուրներ, ընկնում է Հայաստանով։ Միշտ էլ մեր հրապարակախոսության մեջ ասվել է, որ Հայաստանը սեպի պես այդ ճանապարհին խրված է։ Այսօր մենք ոչ միայն սեպ ենք, այլև փաստորեն մեր առջև դրված է այս սեպը կուրացնելու, ոչնչացնելու կամավոր հանձնառություն։ Մեզ ասում են, որ դուք պետք է այդ դերից հրաժարվեք և պարփակվեք մոտավորապես այն տարածքում, ինչ Թուրքիան երկու անգամ մեզ պարտադրեց՝ Բաթումում եւ Ալեքսանդրապոլով։ Բաթումով եւ Ալեքսանդրապոլով, կեցեք։ Պարզ է, նրանց պատկերացրած Հայաստանը դա է։ Ընդ որում, առանց երկաթուղու, երկաթուղին նույնպես պետք է լինի իրենց հսկողության տակ, այսինքն այն ծրագիրը, որը խափանեց Լենինը, ուղղակի օր առ օր Չիչերինը հերագրեր էր ուղարկում եւ զգուշացնում, նաեւ կարելի ասել հասկացնում, որ ուժ կգործադրվի թուրքերի նկատմամբ, եթե նրանք երկաթուղին չ եւ Ալեքսանդրապոլը, այժմյան Գյումրին, ազատ չարցակեն։ Ահա, հետևաբար այս իշխանությունը, մեղավորություն ունի այս պատերազմում, որովհետև սա ոչ միայն մեկ պատերազմ էր, որը կարելի էր ուժերը հավաքելով եւ վերագտնել կորուստները, սա արմատապես շրջեց մեր ուժերի հարաբերակցությունը։ Մեզ համար պետք է հասկանանք, Ադրբեջան որպես այդպիսին առանձին միավոր գոյություն չունի, դա ֆիկցիա է։ Ադրբեջանը իրականացնում է թուրքական քաղաքականություն այստեղ։ Թուրքիան այդտեղ խաղում է լավ դասերակված բարի տղայի դեր, լավ ոստիկանն է։ Այո, լավ ոստիկան։ Իվերչո Եվրամիության անդամության թեկնածու է, իվերչո կա Կոստանդնուպոլիսը, Ստամբուլը, որը եվրոպական քաղաք է, կա միջերկրական ծովեզերքը, որը եվրոպական, այսպես ասած, մի շերտ է։ Մի քանի տասնյակ հազար հայրենակից ունենք Պոլսում ապրում, եկեղեցի ունենք, առաջնորդարան ունենք, դպրոցներ, հիվանդանոց, գերեզմանատուն, մենք հույները, պարզ է։ Իրականում թուրքերին այս մեծ միասնությունը թուրքական հարկավոր է նաև քրդական գերակշռությունը մինիմիզացնելու համար, նվազագույնի հասցնելու համար։ Միայն Թուրքիայում 80 միլիոնանոց Թուրքիայում քրդերը մոտենում են բնակչության քանակով մինչև 30%-ի։ Դա շատ վտանգավոր թիվ է իրենց համար։ Նրանք հասկանում են, որ այս հարաբերակցությունում ինչ որ մի պահի քրդական պետություն պետք է ստեղծվի, չի կարող չստեղծվել, եւ նորից մեզ ոտնակող հանելով, մեզ տրորելով գնում են առաջ։ Հիմա, պարոն Սահակյան, հրաշալի նկարագրեցիք տարածաշրջանի հիմնական դերակատարների
ներկայացվածությունը եւ մեզ ուղված նրանց սպառնալիքներն ու վտանգները, որոնք միգուցե մեր շատ հայրենակիցներ ամբողջությամբ չեն ընկալում կամ անհատականացված չեն ընկալում։ Այսինքն իրենց թվում է, երբ ասվում է Հայաստանի թուրքացում, Հայաստանի ժողովրդագրական ազգային կազմի փոփոխում, իրենց թվում է այդ ամենը իրենց շրջանցելու է, իրենց երեխաներին շրջանցելու է։ Այս այն կողմ է լինելու։ Այո, իրենց այդ հատվածը հյուսիսային Պողոտան կամ Կասկադը կամ իրենց քաղաքը, իրենց գյուղը կմնա, բայց Հայաստանի ամբողջ մնացած հատվածը կարող է եւ թուրքացվել։ Թուրք ոստիկանները ՆԱՏՕ-ի նշաններով կարող են, ասենք, պարեկություն անել Հայաստանի տարածքում ու դա իրենց համար որևէ անվտանգային սպառնալիք չի ստեղծելու։ Մենք դրան դեռ հուսամ կգանք, բայց քանի դեռ չենք փակել Արցախի թեման եւ սկսել ենք դրանով, ես կուզեմ վերադարձնել որեր առաջ Բերլինում ասված մի հերթական ելույթը եւ դրան Բաքվից հնչած հակադարձմանը Ադրբեջանի փոխարտգործնախարարի շուրթերով ավելի բարձր մակարդակներով էլ է դարձել Խալաֆովը։ Նա բացի բաց ասաց, որ խաղաղության պայմանագրում պետք է ներառվի արևմտյան Ադրբեջան, ադրբեջանցիների 100 հազարավոր ադրբեջանցի փախստականների վերադարձի հարցը։ Ավելի վաղ, եթե հիշում եք, Ալիևն ասել էր, եթե հայերը պնդում են, որ Արցախում այս պահին ապրում է 120 000 հայ, իրենց հաշվարկով 30 000, բայց եթե ասում եք 120 000 հայ, ուրեմն Սյունիքում պիտի ապրի 120 000 ադրբեջանցի, ընդ որում ադրբեջանական անձնագրերով, ոչ թե հայկական, այսինքն իրենք ձեզ ենթակա չեն, իրենք ենթակա են մեզ։ Երբ Սյունիքի ամբողջ բնակչության թիվն ենք հիշում, հետո պատկերացնում ենք, որ այնտեղ կարող են նույնիսկ ասենք մի քանի հազար ադրբեջանցի հայտնվել, պարզ է թե ինչ ողբերգության, ինչ նորաղետների դա կարող է բերել։ Դա էքսպանսիոնիստական քաղաքականությունը, այո, խաղաղություն չի լինելու մեր միջև, անընդհատ խոսքը գնալու է դեպի Թուրքիայի քաղաքականություն, անընդհատ խոսքը գնալու է դեպի այդ նարատիվը, այդ խոսույթը ադրբեջանական, որովհետև կապված են դրանք, շահ կապված են։ Արցախյան հիմնախնդիրը այս բոլոր մտադրությունները ծրագրված, տասնամյակներ մշակված երևակելու առիթ էր Արցախյան այս վերջին պարտված պատերազմը։ Եթե մենք այդ պատերազմում չպարտվենք, այս խոսույթը չէր լինելու։ Այս պարտությունը բացեց մեր առջև դժողքի դռները։ Այս պատմություն եւ ավելի ճշգրիտ լինենք, վարչապետի զբաղեց Արթուրը զբաղեցնողը եւ նրա մերձավոր շրջապատը այս իվերուստ ծրագրված պարտությամբ բացեց մեր ժողովրդի առջև դժողքի դռները։ Դուք հրաշալի ձևակերպում տվեցիք, ես կշարունակեի եւ կխնդրեի դուք էլ լրացնեիք Թուրքիային եւ Ադրբեջանին պատմական հնարավորություն տվեցին, պատմական ուղակի, վերջին 100 տարում բացառիկ հնարավորություն իրագործելու իրենց թուրքական մեծ ուխտում նպատակադրված իրենց երազանքը։ Կա այդ հնարավորությունը ի վերջո, թեկուզ փափուկ ուժով, իսկ անհրաժեշտության դեպքում նաև ռազմական ուժով ամբողջապես ոչնչացնելու հայկական տարը, վերջնականապես լուծելու հայկական հարցը։ Կա այդ հնարավորությունը, երբ որ ռուսական կողմը հասկանում է, որ այս պահին լավագույնը կարգավորման հետաձգումն է, այլ բան նա չի կարող երաշխավորել, նույնիսկ դրա վրա են խաչ քաշում։ Էլ ինչ սարեցնեն, 30 տարի սարեցրել ենք, էլ չենք սարեցնի, հիմա արդեն պիտի լուծենք, իրենց տրամաբանությունը դա է, պատմական հնարավորությունը։ Ինչպես կարելի է թուրք եղբայրների խաթրի, գիտեք, այս իշխանությունը, երբ որ ասում եմ այս իշխանությունը, իհարկե այս իշխանությունը ունի միջին շերտ, ստորին շերտ, այս իշխանություն ասացի ներկա իշխանության 95%-ը, եթե ոչ ավել, նույնիսկ 90%-ը, 99%-ը ներողություն, որոշումների վրա ազդեցություն չունի, որոշումներ չեն կայացնում, դա կատարող կառավարչական շերտն է, ահա այդ վարչապետն է, նրա կինը եւ իրենց անձնական շրջապատը, փոքր շրջապատը, որը ավելի ու ավելի քիչ են ցույց տալիս, սկզբում շատ բաց էր, մենք գիտենք, որ ովքեր են մերձավորները, կար այսպես ասած բան, մի խմբակ, որի հետ ոչ ֆորմալ նախնական քննարկվում էին եւ օրենսդրական նախաձեռնությունը եւ կառավարության որոշումները, հիմա սեղմվել դարձել է այդպիսի, որ իրոք պերսոնալ կազմը ինձ հայտնի չէ, ահա նրանք այս Ղարաբաղյան Արցախյան խնդիրը նետում են դեպի պատմության դիրքը,
հրաժարվում են, չեն սեթևետում, չեն կեղծում, այն աստիճանի չեն կեղծում, դուք արդեն որերորդ անգամ Բերլինի հանդիպումը նշեցիք, որ նույնիսկ այնտեղ առաջացած կայծը, փոքրիկ շանսը, այսպես ասենք, լռության մատնեց, դու ունես երկիրը ներկայացնող մարդ, որը չի կողմնորոշվում այդ պահին, նա արագ չի կողմնորոշվում, կամ ուծե ես չարաչար սխալվում եմ, շատ լավ էլ կողմնորոշեց և անտեսեց. Հավանաբար երկրորդը, իրեն ըստ ամենայնի արգելված է, ասել, իդեպ դրա շարունակությունը եղավ նաև Գերմանիայի հայ համայնքի, Գերմանիայում տասնյակ հազարավոր հայեր են ապրում, եթե ոչ 100,000, բայց այնտեղ ընդամենը մի քանի տասնյակ մարդ էր եկել հանդիպման, և նրանցից մեկը բավականաչափ համարձակորեն, երբ խոսեց սրանց թերացումների մասին և ասաց, ի վերջո չեք տեսնում, որ 5 տարի է իշխանության եք և տապալել եք, սա էլ իրեն բնորոշ ոչով ասաց, ես պատասխանատվություն եմ վերցրել և կշարունակեմ, բայց երբ իրեն հարց տվողը Գերմանահայոց ազգային խորհուրդ է կարծես կոչվում այդ կազմակերպությունը դրա ներկայացուցիչներ, ասաց, որ ինքնորոշման իրավունք 21 թվականի ձեր ծրագրում դուք երաշխավորել եք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք նախընտրական ծրագրում, այսինքն պատերազմից հետո 18-ի ոսկե սարերի մասին չենք խոսում նույնիսկ, այլ հետ պատերազմյան իրողությունների, երբ պետքարտուղարը Միացյալ Նահանգների, երբ Ռուսաստանը, երբ Փարիզը, Բրյուսելը բոլորը խոսում են ինքնորոշման իրավունքի մասին եւ այն մասին, որ հանգուցալուծված չէ, Մինսկի խումբ կար եւ այլն, սա այդ բառը անգամ չօգտագործեց, իրեն հավանաբար արգելված է ասել ինքնորոշ։ Ես պատասխան կարող եմ իրեն տալ, եւ թող իր լրատվական ծառայությունը հայտնի իրեն, որ անձամբ մենք այս հաղորդման ժամանակ ես ասում եմ հետեւյալը. կարիք չկա, որ դու այդպիսի զոհողության գնաս եւ մտնես պատասխանատվության տակ, մի տանջիր քեզ, մի գնա ծանր որոշումների, մի գնա, պետք չի, ոչ ոք քեզ այդ լիազորությունը չի տվել, բայց եթե գնաս, թող մեր ժողովուրդն իմանա, որ ոչ թե նա պարտադրված է գնացել, այլ նա գնացել է սիրով, հոժարակամ, այն ինչ ստորագրի այս վարչապետը, դա իր սրտի ուզածն է, դա այն է, ինչ ինքն ուզում է, մնացածը բելետրիստիկա է։ Եվ բարեհաջող փակելուց հետո Արցախի էջը, երբ այդ մասին այլևս որևէ խոսք չկա, մյուս էջերը հերթով փակվելու են։ Հիմա հաջորդ էջի մասին, պարոն Սահակյան, հաջորդ էջի մասին, եւ կուզեմ իբրև փորձառու դիվանագետ, քաղաքական գործիչ, նաեւ դրա վտանգը ներկայացնեք, քանի որ շատերը մեզ մոտ չեն հասկանում։ Տեսեք, մենք արդեն ելնում ենք նույնիսկ այն կանխավարկածից, որ Արցախի ամբողջական զիջումից հետո մենք նաեւ պիտի այսպես կոչված այդ 8 անկլավը զիջենք, որոնք ամբողջությամբ մեզ շրջափակման են տանելու, այսինքն մեր երկու միջպետական մայրուղիների վրա ներկայացված, հայ վրացական եւ հայ իրանական, հա, չի էլ քննարկվում զիջելու ենք թե ոչ, ասվում է, որ սրանով Ադրբեջանը կփակի Հայաստանի նկատմամբ տարածքային նկարտումների եւ հավակնությունների եջը։ Իրականում ճիշտ հակառակը քիչ առաջ ես էլ դուք էլ վկայաբերեցին կալիերին։ Մինչեւ 18 թվականը Հայաստանի նկատմամբ Ադրբեջանը ոչ մի տարածքային նկարտում չի հրապարակել։ Երբեք իրենց շնորհիվ Ադրբեջանը թևեր առավ, իրենց շնորհիվ, իրենք ջինը հանեցին շշի միջից, եւ չգիտեմ թե ինչպես կկարողանան քայլերից մեկը այնուամենայնիվ իր հեռացումն է, այդ ընտանեկան զույգի հեռացումն է իշխանությունից, լուծումներ շատ կան, նրանք վարկաբեկում են, եւ այդ խնդիրը դրված է ազգային ժողովի վրա ընդդիմությանը, ազգային ժողովի ղեկավարությունը, ահա այդ ԿՊ խմբակցությունը անընդհատ հարվածում է ընդդիմությանը եւ բարոյալեկում կամ փորձում բարոյալեկել։ Միջդեռ մեր ժողովուրդը, դուք ճիշտ եք անում, որ հաճախ դիմում եք մեր ժողովրդին, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ ընդդիմության մեջ միայն այն մարդիկ չեն, ովքեր երեք իշխանություն են ունեցել, դրանք փոքրամասնություն են կազմում, ընդդիմության մեջ երեք իշխանություն ունեցած մարդիկ իմ տարիքի մարդիկ են, մոտենում են, մենք արդեն դառնում ենք 70 տարեկան, մենք իշխանության ոչ մի հավակնություն չունենք, ընդդիմության մեջ կան շերտեր, տարբեր շերտեր կան, նոր սերունդ է գալիս, վերջերս մենք համախմբման այդ
մասնակցեցինք քննարկումներին, դրանից 2 օր առաջ Ալբերտ Բազեյանն էր հրավիրել ինձ մեկ այլ սրահում, շատ հետաքրքիր բաներ հավաքված։ Անցած շաբաթ ես էլ էի նրան հյուրընկալել Բազեյանին եւ նա էլ իր նախաձեռնությունը ունի։ Դուք վաղը այլ նախաձեռնություններ կտեսնեք, սա իշխանության փոփոխության նշաններ են սրանք։ Այսինքն հասարակության մեջ մտածող մարդկանց շրջանում առաջանում են մտահոգ, մտածող եւ մտահոգ դիմադրության տարբեր օջախներ, ասել որ երկրորդ, երրորդ, չգիտեմ, երևի նաեւ առաջին նախագահի շրջապատը կամ իրենք քաղաքական հավակնություններ ունեն, ամբիցիաներ ունեն, դա նշանակում է զբաղվել կեղծարարությամբ։ Այդ շրջանակը ընդամենը ամեն ինչ անում է, որ մարդիկ, հասարակությունը ճիշտ պատկերացնեն այդ լուծի պես, այսպես կոչված սլավեսնի պանոս, այդ լուծի պես պատատվող այդ ուրեմն խոսքերը, խոսքերի շաղախումները, շաղկապումները, կուլբիտները, բուլբիտները, այս ամբողջը, այս բոլորը մեր նպատակն է պարզ լեզվով, հայերեն լեզվով, երբեմն օտարաբանություններ օգտագործելով, որի համար ներողություն եմ խնդրում, ցույց տալ, ընդ որում արդեն ժողովուրդը, դուք լավ գիտեք Աշոտ Աղաբաբյանին գրող, նրա շնորհանդեսի ժամանակ գրքի մոտ 2 շաբաթ առաջ մի գրականագետ շատ խելացի խոսք ասաց, Վարդանյան, ասաց, կանխատեսողները շատ են, կանխող չկա, մեր խնդիրը կանխատեսել, ցույց տալ, գնահատել, զգուշացնել, բայց ժողովուրդը պետք է կանխի, ժողովուրդը պետք է ոտքի կանգնի եւ կանխի, եւ պետք է հավատա մեզ, ոչ մի մենք այսպես ասած անձնական շահագրգռություն, բացի ընդհանուր խնդիրներից, մեր ժողովուրդը հայկական պետականությունը սպառնալիքի տակ է, ոչ միայն հայկական պետականությունը, այլ հայության գոյությունը իր պատմական հայրենիքի վերջին կտորի վրա հարցականի տակ է դրվել, եւ այդ հարցականի տակ է դրել ներկա գործադիր իշխանության ղեկավարը իր գործընկեր Թուրքիայի հետ միասին։ Ծրագիրը դա է, Հայաստանը որպես ինքնուրույն քաղաքականություն վարող եւ իր ազգային նպատակները հետապնդող միավոր պետք է ընկճվի, մեջքը կոտրվի, դառնա մի անդեմ, անկամ գոյացություն, բույս, բույս պետություն, այս այն ուզում մեզ հրամցնել։ Հետևողականորեն նկարագրում եք այն գործընթացները, որոնք մեզ հետ տեղի են ունենում վերջին տարիներին եւ սարսափելի ճշգրտությամբ են տեղի ունենում, եւ այս տեմպով շարունակելու դեպքում մեր հետհաշվարկի ժամացույցը շատ քիչ ժամանակ ունի, բայց դրանի հակադրություն պիտի բնականորեն լինեին այն դիմադրության օջախները, որոնք կկանխեին այդ ամենը։ Խոսքը բնավ քաղաքական ընդդիմության կամ հասարակության ակտիվ հատվածի մասին չէ, խոսքը այն ինստիտուտների մասին է, այն կառույցների, այն հաստատությունների մասին է, որոնք իրենք իրենցով պիտի պետություն լինեին, խորքային պետություն։ Ես նկատի ունեմ մեր օրինակ դիվանագիտական ծառայությունը, նկատի ունեմ մեր բանակը, նկատի ունեմ Արցախի հանրապետությունը, Արցախի հանրապետության պետաիշխանությունը, որոնք ամբողջությամբ կամազուրկ սնանք ինստիտուտներ դուրս եկան։ Արցախը հետևողականորեն համաձայնում է Ալիևի դրածոյի բոլոր պահանջներին, Արայիկ Հարությունյանը իրեն դրսևորում է իբրև Ալիևի դրածոյի դրածո, նա Ռուբեն Վարդանյանին ազատում է որևէ պատճառաբանություն այդպես էլ չբերելով, փաստացի ընդունելով, որ նա կատարում է Ալիևի պահանջը, որից հետո Արցախի կյանքի ճանապարհը միևնույնն է չի բացվում։ Ամբողջ դիվանագիտական համակարգը, դուք դիվանագետ եք եղել եւ շատերը ձեր գործընկերներն են, հանդուրժում է որևէ կենսագրություն չունեցող, իրենից ոչինչ չներկայացնող մեկի պաշտոնավարումը նշանակում է իբրև, ասենք, փոխնախարար կամ նախարար, դրանից առաջ առաջին նախարարն է, որը ընդհանրապես կապ չունի
դիվանագիտական ծառայության հետ, այս նախարարը, այլ չասած փոխնախարարների մասին, դա պիտի վիրավորական լինի վարչությունների պետերի, դեսպանների համար, բանակը, երբ ուղիղ 2 տարի առաջ ավելի քան 40 գեներալներն ու գնդապետները, որոնք պահանջում էին հրաժարական, բոլորը այսօր աշխատանքից ազատված են, նրանց մի մասը նույնիսկ կալանքի տակ է, բոլորը, չի մնացել որևէ գեներալ կամ գնդապետ այդ ցանկից, որը կպաշտոնավարի իր այն պաշտոնում, որին էր 2 տարի առաջ վտրությամբ։ Բա ուր մնաց մեր դիմադրության պաշարը, բա ինչ էինք մենք ստեղծել, բա ով պիտի կանխի, Կարո Վարդանյանի ասած։ Այո, շատերը կարող են կանխատեսել, ես էլ, դուք էլ, մեր գործը դա է։ Կարո Վարդանյան, հրաշալի, հրաշալի մասնագետ է, շատ լավ գրականագետ է եւ շատ ազգային նկարագրով, այո, այո, ասալայի մասին ունի գրած, Անդրանիկի մասին ունի։ Հիմա ում ուսերին է այդ բեռը, ով պիտի տանի այդ բեռը։ Ուրեմն դիվանագետներ, բանակ, Արցախ։ Դիվանագետների դեպքում բավականին բարդ է, որովհետև դիվանագետը կարող է քաղաքականությամբ զբաղվել պաշտոնաթող լինելուց հետո, ինչպես ես 5 տարի ինչ-որ բաներ շատ նկատել եմ, բայց ոչինչ ասելու իրավունք չեմ ունեցել, որովհետև դա արգելված է։ Այս մասը Արցախ բանակ։ Բանակի հարցը պետք է արդարամիտ լինենք բանակի հարցում։ Այնուամենայնիվ բանակում կան եղել են բացասական երևույթներ եւ բանակը որպես ձեր ասած առանձին ինստիտուտ, առանձին միավոր ունի պատասխանատվության իր չափը։ Եվ միջին հրամանատարական կազմում եւ բարձր հրամանատարական կազմում եղել են մեծագույն ձախողումներ եւ կազմակերպական զորահավաքային մոբիլիզացիոն ահայտ աշխատանքներում բանակը նիրհի մեջ էր, կուշտ կերած մարդու նման նիրհի մեջ էր հիմնականում։ Եվ ես ունեմ ընկերներ եւ պաշտոնաթող զինվորականներ, այսինքն անմիջականորեն գիտեմ, եւ այժմ բանակում ծառայող միջին հրամանատարական կազմում եւ իմ շրջապատում, իմ ընտանիքում մարդիկ վերջին բոլոր պատերազմներին մասնակցել են, կամավոր տպավորություններ խոսել ենք, հարցրել ենք, կան հրաշալի եւ պատրաստված հրամանատարներ, բայց դրանց կողքին կան նաեւ մինչեւ սադիզմի հասնող եւ անկյալության աստիճանի հասնող հրամանատարներ էին սողոսկել, եւ այս պարտությունը, որ այսքան թանկ գնով մեր երեխաները վճարեցին, հենց այդպիսի հրամանատարների եւ բանակի այդ վիճակի, գիտեք, եթե հիմա իրենք վատ վիճակում են, այստեղ են դատվում, այնտեղ են դատվում, հեռացվել են, վարկաբեկվում են եւ այլն, դա մեզ իրավունք չի տալիս, որ մենք այսպես կրծքով պաշտպանենք եւ չտեսնենք սխալները։ Բանակը, բայց պետք էր բանակը վերափոխել, բարեփոխել ոչ այսպիսի ծանր հարվածների գնով, այլ պետք էր դա անել հենց առաջին օրվանից, ավելի արդյունավետ դարձնել։ Ի վերջո մեծ աշխատանք կար մշտապես։ Բանակում արդեն բարեփոխումներ ընթանում էին, դրանք ընդհատվեցին 18 թվականին։ Հիմա դառնանք Արցախի։ Ես 1988 թվականի եւ այսօրվա վիճակները նմանեցնում եմ իրար։ 1988 թվականին էլ Արցախում նույն վիճակներ՝ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում, Շահումյանի շրջանում, Գետաշեն, Մարտունաշեն, ահա այդ ենթաշրջաններում։ Վիճակը նույնն էր։ Գտնվում էին ծանրագույն պրեսինգի տակ Ադրբեջանի, ուծացման վտանգի տակ։ Բայց տարօրինակ բան պետք է ասեմ։ Խորհրդային համակարգը, խորհուրդների համակարգը, սովետների համակարգը, գյուղական սովետ, շրջանային սովետ, քաղաքային սովետ, մարզային սովետ, այնպիսի մի միջավայր էր ստեղծել, որ ժողովրդի կողմից ընտրված, լավ ընտրությունները գիտենք խորհրդային ինչպես էին լինում, ներկայացուցիչներ կային, շարժման պատվարը, շարժման առաջամարտիկը ժողովրդի ընտրած պատգամավորներն էին, գյուղական պատգամավորները, շրջանային, մարզային,
լղիմի մարզային կոմիտեն, մարզային գործկոմը այստեղ նրա իշխանության գործադիր մասը ոչ մի դերակատարում չուներ, եթե չասենք, որ դիմադրում էր։ Գործը կատարեցին ներկայացուցչական մարմինները։ Գևորգը Վիորոկ, այո, բայց ընդունենք, որ Հենրիխ Պողոսյան ազգային նկարագրի դեր մարդ էր։ Փոփոխություն եղավ, չէ՞։ Այ հիմա զարհուրելին նա է, այ զարհուրելին կայանում նրան ում է, որ մենք Արցախից ժողովրդի ընտրյալների, բացի ազգային ժողովի այդ փոքր կազմը, եւ չգիտեմ ինչու այդպես փոքրացրեցինք, ինչ որ սահմանադրագետների ոչ քաղաքական մտածողության, ոչ քաղաքական հերրատեսության պատճառով, ըստ էության Արցախում մենք ներկայացուցչական իշխանություն չունենք։ Ներկայացուցչական իշխանություն չունենք, գյուղեր, կարծեմ բոլոր տեղերում նշանակովի են, կարծես թե բոլորը ենթարկվում են այսպես գործադիրի ուղղաձիգին։ Հնարավորության դեպքում շատ արագ Արցախում պետք է վերադառնալ հատկապես տեղական ինքնակառավարման մարմինների վերաստեղծմանը։ Սա շատ կարևոր է։ Դուք տեսության մեջ հրաշալի բան եք ասում, բայց Արցախ այսօր այնպիսի խնդրի առջև է կանգնած, ինքներդ էլ հասկանում եք, որ դա ցավոք 100-երորդական հարց է։ Ես նույնիսկ չեմ խոսում պարենային ճգնաժամի մասին, պարոն Սահակյան։ Մի քանի օր առաջ Իվանյանում հանդիպել են Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները, ուղղակի շփումներ կան արդեն Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Շահրամանյան եւ այո, իրենց արդեն Միլիմեջլիսի падգամարներից մեկը, որը պաշտոնական պատվիրակ է, եւ կարծես թե քննարկվում է հարցերի մի շրջանակ, որը ենթադրում է Արցախի պետականության փաստացի լուծարում, որքան էլ մեր կողմից կամ արցախյան կողմից դա հերքեն։ Ճիշտ է, հնարավորություն տրվում է իրենց մտնել Լուկաշենի եւ Դրմբոնի հանքավայրեր մեկ անգամ։ Մեկ անգամ, մենք չգիտենք ինչքան ժամանակով են նրանք մնացել, ինչ են արել այնտեղ, բայց հայկական կողմից կամ արցախյան կողմից բոլոր պահանջներն ի կատարենացվում, բոլոր պահանջները, ադրբեջանական կողմից նույնիսկ ճանապարհը չի բացվել։ Եվ ով է հիմք տալիս, որ այս տրամաբանությամբ հաջորդիվ Արցախի պաշտպանության բանակը չի լուծարվել։ Դուք Գևորգովի անունը տվեցիք։ Պատասխանը։ Գևորգովներ այնտեղ կան։ Այո։ Դրանք գիտեք որ կերպարներն են, դրանք այն կերպարներն են, որոնք մետրոպոլիայի հետ շատ հեշտ լեզու են գտնում, մետրոպոլիայում ընդունված են, սիրված են, արքունիկում մեծ պետության, եւ մյուս կողմից գիտեք, նույնիսկ այսպիսի պայմաններում, երբ որ մենք ունեցել ենք, չէ՞, մենք էլ երկար տարիներ պարսկական տիրապետության տակ ենք եղել, բայց նույն հայկական ներկայացուցիչները, նաև ռուսական 100 տարի ցարական Ռուսաստանի, մենք ունեցել ենք նաև այդպիսի տեղական առաջնորդներ, հայ առաջնորդներ, որոնք հալածվել են մետրոպոլիայի կողմից, ցարի կողմից, մեկը հենց եկեղեցի, քանի կաթողիկոս է հալածվել։ Այո, նույնիսկ խորհրդային տարիների, ինչ է, խեղդամահ է արվել։ Այո, որովհետև նրանք ազգային խնդիրներ են դրել եւ չեն կոտրվել, չեն ընկրկել, չեն գնացել նրանց, ուրեմն, ճնշումներին կուլ չեն գնացել։ Մեզ այդպիսի առաջնորդներ են պետք եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ բուն Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում մեզ հարկավոր են այդպիսի առաջնորդներ։ Հիմա գիտեք, ասենք թե մենք ունենք մեր իշխանությունը, ես գիտեմ, ասում են, որ վիճակը վատ է, այստեղ թույլ ենք, այստեղ թույլ ենք, պետք է այնպես անենք, որ պատերազմ չլինի։ Կոնցեպտ է, վատ կոնցեպտ է, ինձ համար անընդունելի, ձեզ համար անընդունելի, հասարակության ինչ-որ մի մասի համար ընդունելի, շատ լավ, բայց գոյություն ունի դերակատարում, պետության ֆունկցիա, պետության ֆունկցիան, գլխավոր ֆունկցիան անվտանգություն ապահովելն է եւ բարեկեցություն ապահովելն։ Դուք չեք կարողանում ձեր այդ կոնցեպտով անվտանգությունը երաշխավորել։ Ուրեմն հնարավորություն տվեք, որպեսզի ասպարեզ գան նոր ուժեր, որ կարողանան նրանք այլ, ուրեմն, տեսանկյունից մոտենալ նույն խնդիրներին։ Միշտ էլ այդպես է եղել, միշտ էլ այդպես է։ Դու առաջնորդներին փոխում ես եւ ստանում ես այլ արդյունք։ Մենք հնարավորություն ունենք, մենք կարող ենք, մենք կարող ենք։ Հակառակ դեպքում իրենք երիտասարդ են, չէ՞, դեռ մի
30 տարի էլ պետք է ապրեն, 25, 20, 25, 30 տարի, որ հասնեն մեր տարիքիչը, այդ 30 տարին դատարանների դռներով քարշ են գալու։ Միջազգային դատարանների, արբիտրաժների 30 տարի առավոտից իրիկուն մեր քթից են, իրենց քթից են բերելու թուրքերը այդ իրենց թվացյալ իշխանությունը։ 30 տարի նվաստացնելու են։ Հետո իրենց երեխաներին հետ են նույն կերպ վարվելու։ Չեն կանգ առնելու, սա է խնդիրը։ Չեն կանգ, չի, Թուրքիան չի կանգնելու, նա այլև ոչ միայն կանգ չի առնելու, արագացնելու է, այս պահն էլ է շատ հանգուցա, ցանկացած պահի կարող է հանգուցալուծվել։ Երկրաշարժը ժամանակավորապես դանդաղեցրեց այդ գործընթացը, բայց Թուրքիան թուլացած չի այնպես, ինչպես մեզ է թվում, քանի որ այդ պետությունը խորքային պետություն ունի և շատ արագ կարող է ինքնակազմակերպվել և վերադառնալ բնականոն հուն։ Երբ դուք խոսում եք անվտանգության ապահովման իբրև պետության կարևորագույն գործառույթի մասին, մեկ բան ընդհանրապես հիշենք, պարոն Սահակյան, որ սրանք մեծագույն հպարտությամբ և վարչապետը և ազգային ժողովի նախագահը ասում են, ամեն ինչում հաջողել ենք, բացի անվտանգության ապահովումից։ Այնպես էլ հպարտորեն են ասում, այսինքն կարևորագույն կենտրոնական գործառույթը ապահովել են, ներկել են սիրուն, հա, կոսմետիկ ինչ-որ բան են արել, մի քանի կիլոմետր ճանապարհ են ասֆալտապատել, այն էլ գիտեք թե ազգային ժողովի նախագահի եղբայրը ինչպիսի ասֆալտի տիրակալ է դարձել, դա էլ իրենց անձնական բարեկեցության հաշվին։ Դա էլ դեր մի կողմ։ Անվտանգության ներքին եւ արտաքին երաշխիքներ ենք մենք միշտ ունեցել, ներքին իդեմս բանակի, արտաքին իդեմս մեր գործընկերների, դաշնակիցների։ Ոչ մեկը կա, ոչ մյուսը։ Մեր բանակը հիմա բարոյահոգեբանական, սպառազինության, սպայակազմի առումով սարսափելի ծանր, վերքերը չբուժած վիճակում է։ Եվ անհասկանալի է մենք ուր են գնում, ասվում է պրոֆեսիոնալ բանակ, ինչ է արվում այդ պրոֆեսիոնալ բանակի համար։ Մեր կացարանների վիճակը այս ողբերգական դեպքից հետո տեսակ, դա ցավոք համատարած է։ Այն ինչ արվել էր վերջին 2 տարում, հիմնի վեր ոչնչացվեց սեպտեմբեր 13-14-ի երկորյա պատերազմի արդյունքում, մի քանի 100 կիլոմետրանոց ամբողջապես նոր առաջնագծի ամբողջ երկայնքով։ Եվ գումարած արտաքին անվտանգության մեջ համակարգը 2 օր առաջ սա Բերլինում ասում է, այդ համակարգը փուչիկ էր, նկատի ունենալով Ռուսաստանին, ասում է, դավաճան էց մեզ անվտանգության մեր համակարգը, փոխարենը չասելով, թե մենք հիմա որ համակարգում ենք, վակուում չի կարող լինել, այդ տարածքը պիտի լցվի, այդ տարածքը Թուրքիայով է լցվելու, Թուրքիան է մեզ անվտանգության երաշխիք տալու։ Թուրքիան այս չափսերում, այս տարածքով, այս բնակչությամբ, այս միջազգային ստատուսով Հայաստան չի ընդունում։ Ինչո՞ւ հիմա չի ճանաչել այս Հայաստանը։ Պատահական է, որ Թուրքիան չի ճանաչում Հայաստանը։ Որովհետև եթե ճանաչի, ճանաչում է սահմանները, ճանաչում է նրա միջազգային պարտավորությունները, միմյանց նկատմամբ ստանձնում, նաև մեր երկուսի կողմից ստորագրված, ընդունված կոնվենցիաների, այսինքն ներգործությունն է այստեղ սկսում աշխատել։ Մենք կարծես թե մոտենում ենք աղետի ավարտին, ամփոփվում է, լմնում է, կասեին արևմտահայերը, աղետը իր բոլոր դրսևորումներով, դրանից հետո արդեն մենք կապրենք այդ աղետի ծնած նոր իրականության մեջ, դեռ այսպես անցման շրջանն է, դեռ անցում է կատարվում, դեր կան իներցիոն ինչ-որ պատկերացումներ, ուժեր եւ այլն։ Հիմա ես պատմականորեն գիտեմ հետեւյալը, որ արևմուտքը Հայաստանին գործնական ոչինչ չի արել, օգուտ չի բերել։ Անկախությունից հետո Միացյալ Նահանգները հումանիտար օգնություն են ցույց տվել, որը աստիճանաբար զրոյացավ։ Տարբեր եվրոպական պետություններ փոքրիկ ծրագրեր են իրականացրել և հիմնականում այդ ծրագրերի մեծ մասը հորդել է դեպի այն մարդիկ, ովքեր հետո պետք է դառնային իրենց շահերի գործակալը մեր ներսում։ Եվ գային իշխանության, մի մասն էլ իշխանության։ Այո, հենց եկան իշխանության։ Ուրեմն այդ է Եվրոպան ինչ ունենք։ Դրան գումարած այն, որ Եվրոպայի արտաքին քաղաքական որևէ հաջողված ծրագիր ես չգիտեմ, ասենք նույն ֆրանսիացիների Աֆրիկայում կամ
վերջին Աֆղանստանում կամ Լիբիայում, Լիբիայում ոչ մի տեղ հաջողություն չկա։ Դրա փոխարեն մենք ունենք Ռուսաստանի հետ մի պատմություն, որը իմ մեջ առաջացնում է այսօրվա իշխանության նկատմամբ մի գնահատական, բայց արդար գնահատական է, որ սա ուտող ուրացողների իշխանություն է, երախտամոռների իշխանություն է։ Ես հիացած չեմ Ռուսաստանի Կրեմլի ներկա քաղաքականությամբ, իմ ցանկություններն էլ են շատ մեծ, սպասելիքները նույնպես, բայց լինել այդպես երախտամոռ, նրանք կարող են իրենց ծնողներին էլ այդպես ուրեմն ուրանալ, եթե չեն ուրացել դա։ Նրանցից մեկն ուրացել է քնչական կոմիտեի նախագահը, ինչպես գիտեք։ Որովհետև գիտեք, ռուսական զինվորը, ռուս զինվորը, Ռուսաստանից այստեղ գործուղված զինվորները իրենց արյունով ներկել են մեր հողը, մեր քարերի վրա նրանց արյան հետքերը կան։ Ի վերջո, երբ որ 200 տարի առաջ այս Արևելյան Հայաստանը կամ Երևանի խանությունը, երբ որ գրավվեց, այստեղ հայ բնակչությունը մեծամասնություն չէր, եթե չհաշվենք Լոռին ու Արցախը։ Եվ այս բուն երևանյան այս շրջանակը, որտեղ Երևանի խանությունն էր մինչև Ջավախք և մինչև, այսպես ասենք, Սյունիքի դռները, շնորհիվ ռուսական դիվանագիտության և հատկապես Գրիբոյդովի անձնական ջանքերով, իրենց դեսպանի, այո, մարդիկ, որոնք տանում պղծում էին այդ արցանը տարիներ առաջ, հիշում եք, այսօր էլ իշխանության հետ են կամ նրանց աջակցում են, նրանք չգիտեն, թե մեր ազգային կազմը, մեր այս ժողովրդագրությունը 200 տարի առաջ ինչպես է փոխվել, շնորհիվ հենց Գրիբոյդովի։ Մարդ, որը իր կյանքով հատուցեց իր հայկական քաղաքականության համար, մարդ, որը հասկանում էր, եթե այս տարածքի վրա, այնտեղ, որտեղ հիմա մենք նստած ենք, հայություն չապրեց, ուրեմն այստեղ չլինի։ Դա այն Ռուսաստանն էր, որը 15 տարի այս երկրի անունը դրել էր հայկական մարզ, առաջին անգամ վերա ծնվեց հայկական անվամբ տարածք կազմում Ռուսաստանի կայսրության, բայց դա հայկական մարզ անունն ուներ։ Ի վերջո առաջին հանրապետությունից հետո, առաջին հանրապետությունը կարողացավ հողը հավաք անել, հատկապես առաջին համաշխարհային պատերազմի ավարտից հետո, Կարսը մինչև 70,000 քառակուսի կիլոմետր ունեն ժամանակ, Կարսը միացավ այս ուրեմն եղած տարածքներին, Նախիջևանը չհաջողվեց, Արցախը համարվեց քննվելիք հարց հետագայում ազգերի լիգայում, և շնորհիվ նույն ռուսական քաղաքականության, բոլշևիկյան, հազար անուն կարող ենք դնել բոլշևիկներին, նույն վիճակն էր բոլշևիկների, 20-21 թվականին բոլշևիկները, Ռուսաստանը նույն վիճակում էր, ինչ որ այսօր, ճշգրիտ նույն վիճակում էր, այն ժամանակ էր նրանք զիջումների գնացին, և Կարսի մարզը այդ զիջումների գինն էր, բայց նրանք, ովքեր ռուսներին քննադատում են, օրինակ գիտեն, որ Կովկասում պետականաշինության հիմքը այդ 6 նահանգներն են եղել, Վրաստանը կազմավորվեց Թիֆլիսի և Քութայիսի նահանգների տարածքի վրա, բայց բոլշևիկները Լոռին կտրեցին Թիֆլիսի նահանգից և միացրեցին հայկական ԽՍՀ-ին։ Ադրբեջան Հանրապետությունը ստեղծվեց Բաքվի և Ելիզավետպոլի նահանգների հիման վրա, բայց բոլշևիկները Սյունիքը, նաև Նժդեհի ուրեմն դիմադրության գնով նույնպես, Սյունիքը Ելիզավետպոլի մեջ մտնող կտրեց և հանձնեց Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի այն ունենար արտաքին, որտեղ ինչքան հնարավոր է շատ սահմաններ դիցուք, Իրանի հետ սահման ունենար, գոնե 4-րդ պետության հետ սահման ունենար, երկաթուղին ունենար և կարողանար հարաբերականորեն ինքնաբավ ապրել։ Այս բոլոր այս 200 տարվա մեջ վայրի վերումներով, վիրավորվածությամբ, ցավերով, կորուստներով,
հիասթափություններով այդպես են եղել հայերի եւ ռուսների փոխհարաբերությունները այդպեսին են եղել եւ գալ հասնել այս օրվան ու ուղակի ջնջել ամեն ինչ չտեսնել ոչ մի առողջ հատիկ ոչ մի նվաճում ի վերջո այս ճանապարհները որոնք դուք ասֆալտում եք կառուցվել է սովետական տարիներին դրանից առաջ բոլոր ենթակառուցվածքները ջրամբարները ճանապարհները յուղերը քաղաքները արդյունաբերություն Հայաստանում եղել է ընդամենը Շուստովի այդ գինու գործարանը եւ մի քանի դաբախ խանայ է եղել մի երկու տեղ էլ դեպո է եղել որ սովետական տարիներին արդյունաբերություն ստեղծվեց գիտություն ստեղծվեց կրթական համակարգ բարձրագույն կրթության Պարզ է, այսինքն այս ամենը, այսպես արհամարել, դեռ չունենալով ոչինչ, դուր դեռ չունենալով ոչինչ, հույս ունենալով, որ Եվրոպան, Եվրոպացիները, պարզ ձեր քո սիրելի Մակրոնը ասաց, որ դուք բուֆեր եք այստեղ. Ընդդեմ Ռուսաստանի, տարածաշրջանում բուֆերն եք։ Դուք մեզ համար այդ դերն եք կատարում։ Երբ 20 տարի առաջ Գրիզլովն ասում էր Հայաստանը Ռուսաստանի համար ֆորպոստ է, բոլորը այստեղ այնպես էին վրթովվում, բա ուր են այսօր։ Ինչու չեն վրթովվում այդ նույն անձինք։ Մեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եմ պարոն Սահակյան, ձեր անչափ ուշագրավ եւ հետաքրքրական մտքերի համար։ Զրուցում էի Գերագույն խորհրդի ազգային ժողովի նախկին փոխնախագահ արտակարգ եւ լիազոր դեսպան Արա Սահակյանի հետ կհանդիպենք հաջորդ շաբաթավերջի սա ուրախնդիրն էր 168 TV-ի եթերում հաջողություն